Բարի լույս բոլորին, բոլոր մեզ միացածներին, շնորհակալ ենք լուսաբանելու համար, եթե որևէ տեխնիկական էլ խանգարող բան չկա, մենք սկսենք, ես առաջին երկու բանն եմ ասելու, որ ուրեմն հայտնի նիստից հետո խորհրդարանի բավականին մեծ ատելության գեներացիա է տեղի ունենում երկրում, և որի հետևանքն է նաև այն, որ ես եւ նաեւ էլի ինձ հարազատ մարդիկ, նաեւ մեր կուսակցականներ ստանում ենք նամակներ։ Այդ նամակները կոմենտների մասին չի խոսքը գնում, կոմենտարները, դե գիտենք, ինչ է կատարվում, կանտորներում նստած մարդկանց հայհոյում են կամ ինչ-որ մեկին սրբադասում, բայց կոնկրետ սպառնալիքի մասին է խոսքը գնում, և ես դրա մասին հրապարակային գրառում եմ արել, որից հետո ուզում եմ նախ ասեմ հետևյալը, որ որևէ իրավապահ մարմին չի կապվել հասկանալու համար, թե ինչ սպառնալիքի մասին է խոսքը գնում։ Այսինքն պատկերացրեք, քաղաքական գործիչ հայտարարում, որ ինքը սպառնալիքներ է ստանում, զրո արձագանք իրավապահ մարմիների, զրո արձագանք, ոչ մի բան, այսինքն նորմալ է, դա նորմալ է, որովհետև այդ ատելության գեներացիան որտեղից է եղել, իշխանություններից, և այսինքն իշխանությունը ինչի պետք է արձագանքի իր գեներացած ատելությանը, բայց ես ներկայացրել եմ հաղորդում գլխավոր դատախազին, երեքից, ինձ ասում էին հրապարակի այդ տեքստը, որտեղ մեջը հայհոյանքներ կա, չէի ուզում հրապարակեմ, ես կարճ ուղակի ասեմ, ինչ են գրել, զգուշացնում եմ այգյադա շուտով գնդակները որոտալու են, նայի չդիպչի եւ այլն եւ այլն, մնացածը հայհոյանքա չեմ ուզում, չէ, որ ֆեյքներ պարապենք, ֆեյքերով զբաղվենք, մենք ֆեյքերով չենք զբաղվում, ֆեյք չի գրողը, օկտատերա ռեալ եւ բոլոր տվյալները ուղարկվել է հանրապետության գլխավոր դատախազին, բայց այդ կապված ուղակի իմ հիասթափությունն եմ ուզում նաեւ ներկայացնեմ, որ քաղաքական գործիչ հրապարակային հայտարարումը, որ սպառնալիքներ է ստանում, ոչ մի իրավապահ մարմնի ղեկավար, ոչ մի իրավապահ մարմին չի ենթարկվում, իրանք սպասվեն երևի մեկին գնդակահարեն, հետո գնան ասեն, բանը տակ հետքերով կթանք գնդակահարվածին կամ բան կամ չկթանք ով էր գնդակահարում։ Երկրորդ հարցը ուզում եմ ասել, ուրեմն դրանից հետո, հենց այդ նիստից հետո Վանաձոր համայնքը քաղաքապետարանը բան ստացել, աուդիտի, կառավարությունը աուդիտ է անում Վանաձորը, Վանաձորի քաղաքապետարանը, որ ունի պոակներ բազմաթիվ, գիտեք, մանկապարտեզներն են պոակներ, համայնքային հիմնարկները, մշակույթի տներ, և այդ աուդիտի պլանի մեջ, հարցերի մեջ, երեկ ես հրապարակել եմ, երի տեսել եք, հարցերից մեկը հետևյալն է, ճշտել թե հիմնարկներում ովքեր են լուսավոր Հայաստան կուսակցությունից, կամ բողոքներ, բան և այլն, և այլն, սա ի՞նչ է ժողովուրդ, սա ի՞նչ, ո՞նց նկարագրեմ, ասենք հեղափոխությունից հետո սա ի՞նչ է, հստակ քաղաքական պատվերը իջացված, ճշտելու Վանաձորի հիմնարկներում կան արդյոք լուսավոր Հայաստան կուսակցության աշխատողներ, ուրիշ կուսակցության չկա, այդ պլանը բնականաբար մեր ներկայացուցիչները նկարել են, և այդ նկարը ուղարկել են մեզ, մենք դրա համար հրապարակել ենք, և պարզաբանումներ ենք, և սպասում դրա հետ կապված, թե ինչ աուդիտա, որտեղ փնտրում են լուսավոր Հայաստանի ներկայացուցիչներին։